Բարև ձեզ։ Ես Ֆրունզե Սարգսյանն եմ։ Զբաղվում եմ գինեգործությամբ։ Միացել ենք Armenian Business Corner նախագծին եւ այնտեղ ներկայացվելու են մեր գինիները՝ Լուսարև, Կարմիր եւ Սպիտակ եւ Ռոզե բայ Ֆրունզե վարդագույն գինին։ Մեր գործարանը գտնվում է Վայոց Ձոր մարզի Աղավնաձոր գյուղում եւ մեր գինիները պատրաստվում են Աղավնաձորյան endemic Areni եւ Voskehat տեսակի խաղողներից, ինչպիսիք են Կարմիր Լուսարև գինին, Չոր գինին, որը պատրաստվում է Areni տեսակի խաղողից, Սպիտակ Լուսարև գինին պատրաստվում է Voskehat տեսակի խաղողից, իսկ Վարդագույն Ռոզե բայ Ֆրունզե գինին պատրաստվում է նույնպես Areni տեսակի endemic խաղողից, որոնք աճում են միայն Աղավնաձորյան այգիներում։ Լուսարև գինու անվանումն ունի ընտանեկան պատմություն։ Այն իմ քույրերի Լուսինեի եւ Արևիկի անուններն են, ինչպես նաեւ խորհրդանշում են կես գավաթ Լուսին, կես գավաթ Արև քաղված երկնքից։ Եվ ըստ մեր պիտակի կարող եք տեսնել, երբ բաժակը դատարկվում է, գավաթը դատարկվում է, դրամադրությունը սկսում է զուգահեռ բարձրանալ եւ Կարմիր եւ Սպիտակ Լուսարև գինները խորհրդանշում են Աղավնաձորյան Արևը եւ Լուսինը։ Շատ շնորհակալ եմ Armenian Business Corner նախագծին, քանի որ այն հնարավորություն է տալիս հայկական գինիներին եւ հայկական գինեգործությանը ներկայանալու միջազգային նոր հարթակներում եւ դարձնել հայկական գինին ավելի ճանաչելի։